Բարի երեկո։ Եթերում աշխատանքի փնտրտուկների կարծրատիպերը կոտրող բանգորց հաղորդումն է։ Եթե դուք չեք վստահում, որ կարող եք աշխատանք գտնել, զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով եւ մենք կօգնենք ձեզ գտնել ձեր բանգորցը։ Եկեք ծանոթանանք մեր այսօրվա հաղորդման մասնակից Վահե Սիմոնյանի հետ։ Նայեք էկրանին։ Մայորի կոչումը շատ ու շատ տղաների մանկության երազանքն է։ Իսկ մեր այսօրվա հերոսն իր աշխատասիրության ու իր մասնագիտությանը նվիրված լինելու շնորհիվ հասավ այդ կոչմանը։ Դեռևս մանկուց երազել եմ զինվորական մասնագիտության մասին ու խաղերի մեջ էլ գերակշռում էին բնականաբար կռիվ-կռիվ խաղերը, որ բոլոր տղաներն էլ խաղում են, կարծում եմ, բայց իմ մոտ մի քիչ ավելի թեքվածությունը, ուղղությունը լրիվ պրոֆեսիոնալիզմի էր գնում, դրա համար որոշեցի, որ իմ ապագան պիտի կապեմ զինվորական կյանքի հետ։ Թեկուզ կար նաև հնարավորություն, որ ես այլ մասնագիտություն ընտրեի, ծնողներս միջնորդեցին, որ ես բժիշկ դառնամ, բայց տեսակ իմ մեջ չկար այդ ցանկությունը բժիշկ դառնամ, ես ավելի շատ երազում էի ու ցանկանում էի այլ ուղղությամբ գնամ, ու որոշումս կայացրեցի, խրախուսեց ու Թեվուտիկուն կանգնեց հորեղբարես, որը պրոֆեսիոնալ զինվորական էր, ուներ ռազմական կրթություն, խրախուսեց, աջակցեց, օգնեց, ընտրությունը ճիշտ կատարեցի, չէի փոշմանել, որ զինվորական եմ դարձել, զինվորական ծառայության մեջ ունեցա մեծ հաջողություններ։ Վահեն ունի մեծ աշխատանքային փորձ, բազում պատվոգրեր եւ շնորհակալագրեր եւ 3 մեդալ. զինված ուժեր 20-ամյակ հուշամեդալ, ծովակալ Իսակովի անվան մեդալ, անբասիր ծառայության առաջին աստիճանի մեդալ։ Մեր այսօրվա հերոսն իր աշխատանքում էլ ավելի կատարելագործվելու համար սովորում է նաև լեզուներ։ Ռազմական ինստիտուտում սովորելու ժամանակ սովորել եմ որպես հավանական հակառակորդ պետության լեզու թուրքերենը, եւ բրիտանական դեսպանատանկից ռազմական ինստիտուտում գործում էր անգլերեն լեզվի ամբիոն, ռազմականացված անգլերենի ամբիոն, որն էլ ավարտեցի 2002 թվականին։ Ծառայության ընթացքում Վահեն հաստրել է ձեռք բերել նաև իրավաբանի մասնագիտություն։ Այսօր պահեստազոր զորացրված Վահե Սիմոնյանը աշխատանք է փնտրում անվտանգության կամ իրավաբանության ոլորտում։ Վահե Սիմոնյանին գործատուների հետ հանդիպմանը իր ճիշտ խորհուրդներով փորձելու է ուղեկցել հոգեբան Մարիանա Ավետիսյանը։ Մեր երկրորդ փորձագետը, պահնորդական կոլեջի տնօրեն Վահագն Հարությունյանը, ինչ-ինչ հրատապ պատճառներով չկարողացավ այցելել տաղավար։ Ողջունում ձեզ այստեղ։ Տեղեկացնեմ ձեզ, որ 15 րոպե առաջ Վահեն լրացրել է հոգեբանական տեստը, որի արդյունքները ներկայացնում եմ ձեզ։ Շատերի մոտ այսօր կա այն կարծիքը, որ կարելի է պահնորդ աշխատել առանց որևէ կրթության։ Սակայն 2012 թվականի փետրվարին մասնավոր պահնորդության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը ասում է, որ դրա համար անհրաժեշտ է հատուկ գիտելիքներ, որոնց համար կան համապատասխան հիմնարկներ Հայաստանում, և որից հետո միայն մարդը կարող է աշխատել որպես պահնորդ, ստանալով համապատասխան արտոնագիր։ Մեր Վահեն երկար ժամանակ աշխատել է զինվորական ոլորտում, եղել է ինքը կոչումով մայորը և ունին նաև իրավաբանի մասնագիտություն։ Ինչ կասեք, նա կարող է աշխատել առանց որևէ պատրաստության այդ ոլորտում, ձեր կարծիքը որպես հոգեբանի։ Կրթությունը իհարկե կարևոր է, բայց որպես հոգեբան կարևորում եմ նաև շատ անձնային առանձնահատկությունները, այսինքն բավարար չէ գիտելիքները որևէ աշխատանքով զբաղվելու, այլ անձնային որոշակի որակները, որովհետև եւ պահնորդ աշխատելու համար պետք է որոշակի ստրեսակայունություն։ Ես կոնկրետ լրացված թերթիկից ծանոթացա պատասխաններին և մի փոքր անհանգստացա որոշ հարցերի հետ կապված, արդյոք կարող են նա, թե ոչ։ Վահեն իր աշխատանքը կատարելու ժամանակ հիասթափություն է ապրել, դուք որպես հոգեբան կարող եք ունեք միջոցներ օգնել նրան նորից հավատը ձեռք բերելու համար։ Կապված նրանից, թե ինչ միջադեպ է տեղի ունեցել, ինչու է հիասթափել եւ արդյոք նա ուզում է, ցանկություն կա փոխելու դա, եթե ցանկություն կա իհարկե կարող եմ, բայց այդ ցանկությունը պետք է լինի, որպեսզի ես կարողանամ փոխել օրենքը։ Ծառայության ընթացքում Վահեն նաեւ ձեռք է բերել իրավաբանի մասնագիտությունը եւ սովորել է անգլերեն եւ թուրքերեն լեզուներ։ Դա խոսում է այն մասին, որ ինքը բրպտող անձ է, առաջ գնացող
Այո, իհարկե, դա նշանակում է, որ նա ընդհանրապես ձգտում է զարգացման եւ կատարելագործման եւ դա նաեւ նշանակում է, որ նա իր անձի վրա էլ աշխատում եւ եթե նա նաեւ այս երկու նշված կետերի հետ կապված անձնային փոփոխություններ էլ անի, եթե իհարկե ցանկանա, անպայման հաջողություն կունենա։ Դա շատ լավ է, որ նա լեզուներ է սովորում, այսինքն ժամանակին համընթաց է աշխատում իր անձի վրա։ Ավելի լավ պատկերացում կազմելու Վահեի մասին նայեք էկրանին։ Վահե Սիմոնյան, 32 տարեկան, ազատ ժամանակ աչքի անցկացնում քրեական օրենսգիրքը, հավատարիմ է ռազմական ոլորտին, կցանկանար մասնագիտանալ միջազգային հարաբերություններում, ցանկալի աշխատավարձը 150-ից 200 000 դրամ, ցանկանում է աշխատել որպես անվտանգության աշխատակից կամ իրավաբան։ Իր ծառայողական փորձը, ստաժը թույլ է տալիս իրան աշխատել այդ ուղղությամբ։ Ես ծանոթացա իր գործերին եւ միանշանակ կարող եմ ասեմ այո, որովհետեւ նա բավականին աճել է իր աշխատավայրում, մարզված է այն, ինչ որ պահանջվում է տվյալ աշխատանքի համար։ Պարզապես մի փոքր հոգեբանական առումով կուզենայի ցանոթանալ այս հարցով, նա պատրաստ է, թե ոչ, որտեղ միայն ֆիզիկական եւ աշխատանքայինը բավարար չէ, ինչպես դուք ասցիք, նաեւ նա հիասթափված է, հիասթափությունը ճիշտ է այլ ոլորտում է տեղ ունեցել, բայց կարող է տեղափոխվել աշխատանքային։ Տիկին Մարիանա, եկեք նորից վերադառնանք տեստին։ Կան կետեր, որոնք առանձնապես ուշադրություն գրավեցին ձեզ մոտ։ Առանձնապես ուշադրությանային հաշվի առնելով մասնագիտությունը, դա նաեր, որ սովորաբար նախապես մշակում եմ գործողությունների պլանը, երկրորդ տարբերակը, որից ընտրել եմ, սիրում եմ գործել պահի ազդեցության տակ։ Երկուսն էլ ընտրել են, հա։ Ոչ, ընտրել է առաջինը, հենց դա էր ուշադրության արժանի այնքանով, որ չէ որ նա զինվորական է եղել եւ ցանկանում է պահնորդ աշխատել, չէ որ իրավիճակները պահանջում են պահի ազդեցության տակ գործել։ Այդ ոչ թե մտածել նախորդ դրամը։ Այդ ոչ թե մտածել, որտեղ այստեղ աշխատանքը պահանջում է պահի ազդեցության տակ գործողություն իրականացնել, այլ ոչ թե մտածել։ Սա, կարծում եմ, առանձնակի ուշադրության է արժանի եւ պետք է մեր մասնակիցը մեծ ուշադրություն դարձնի, եթե ինքը գուցե անձնային ռեսուրսներ չունի դրա համար, գուցե պատրաստ չի, այն ինքը պետք է մտածի, ինչ անի, որ այս ուղությամբ աճի, զարգանա, որ ոնց իրեն մարզի, որ պահի ազդեցության տակ կարողանա ճիշտ գործել և արագ մտածել և ոչ թե երբեմն նույնիսկ մտածել պետք չէ, պետք է ծրագրավորված նախապես մտածել, եթե այսպիսի իրավիճակ լինի, ես ինչպես կվարվեմ, եթե այսպիսի իրավիճակ լինի, ես ինչպես կվարվեմ, իսկ ռազմական իրավիճակներում կամ պահնորդի աշխատանքում դժվար չէ պատկերացնել, թե ինչ հնարավոր վտանգներ կարող են լինել և ինչպես կարելի է դիմագրավել, այսինքն պետք է նախապես մտածել և որպես իրավիճակը գա, դու համապատասխան մոդել ունենաս գործողությունների, այլ չմտածես։ Նմանատիպ նաև օրինակ է հետև պատասխանը, ինչ շատ ժամանակի հարկավոր դրված առաջադրանքը կատարելու համար։ Երկրորդ տարբերակը, ես կարողանում եմ սեղմ ժամկետներում եւ ստրեսային վիճակում աշխատել։ Նա ընտրել էր առաջինը, այսինքն ստացվում է, որ նա չի կարողանում սեղմ ժամկետներում եւ ստրեսային իրավիճակներում աշխատել։ Եթե ընտրել երկուսն էլ, արդեն այստեղ ես իրեն հարց կտայի, որն է գերակշռում։ Իսկ այստեղ մենք երկու տարբերակ չունենք, ունենք ընդամենը մեկ տարբերակ, որը խոսում է այն մասին, որ նա ստրեսային իրավիճակներում չի կարող աշխատել, իսկ զինվորականի աշխատանքը, պահնորդի աշխատանքը կարող է որոշակի իրավիճակներում ստրեսային լինել և պահանջել կտրուկ գործողություններ և սեղմ ժամկետներում կողմնորոշվել, մի բան, որ մեր մասնակիցը չի նշել։ Իդեպ Վահեն տաղավարում է, եկեք մնացած հարցերը ուղենք անձամբ իրեն։ Վահե, միացեք մեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, համեցեք։ Վահե, դուք երկար ժամանակ աշխատել եք որպես զինվորական, ունեք համապատասխան կրթություն, ոչ միայն զինվորական, նաև իրավաբանական, պաստորեն գիտեք երկու արտասահմանյան լեզուներ, ինչ պատահեց, ինչու այժմ չեք աշխատում ձեր ոլորտում։ Պատասխանեմ, ուրեմն դա մի քիչ խիստ անձնական հարցեր ունեցա ես, որի պատճառով դե մոտ ժամանակներս չեմ կարող շարունակել ծառայությունս։ Պաշտպանության նախարարությունը ցանկություն ունի ինձ վերականգնելու պաշտոնում, պարզապես որոշ խանգարող հանգամանքներ կան, որոնք շուտով կարծում եմ կվերանան։ Այսինքն դուք ապագայում տեսնում եք ձեզ որպես պաշտպանության նախարարի աշխատակից։ Միանշանակ այո։ Նախարարության։ Միանշանակ այո։
Իսկ դուք շատ գիտելիքներ ունեք պահնորդական ծառայությունների մասին։ Լսել եք դրա մասին։ Բնականաբար լսել եմ, տեղյակ եմ ինչպիսի աշխատանք են կատարում, ինչով է պայմանավորված նրանց առօրյան, ու կարծում եմ ոչ միայն որպես պահնորդ, նաև այլ ադմինիստրատիվ աշխատանք եւս կարողանամ կատարել։ Հասկանալի է։ Իսկ դու գիտեք, որ պահնորդական ծառայությունը աշխատանքը կատարելու համար հարկավոր է համապատասխան ուսուցում։ Պատրաստ եք դուք այդ ուսուցումը։ Այո, տեղյակ եմ, որ Հայաստանի օրենսդրության համաձայն, որպես պահնորդ աշխատելու համար անհրաժեշտ է համապատասխան կրթություն արտոնագիր ստանալու համար։ Ну, պատրաստ եմ, կարծում եմ։ Ուղղակի ասեմ, որ այդ կրթություն ստանալու ընթացքում աշխատանքը կարևոր է ինձ համար։ Որպես հոկեբան, դուք ո՞նց եք կարծում, այդ վերականգնման process-ը ո՞նց որ կատարվում է Վահեի մոտ, եւ նա պատրաստ է նորից իր տեղը զբաղեցնել մեր զորքերում։ Եթե նույնիսկ զինվորական ոլորտում աշխատեք, երկար եք մտածում որևէ գործողություն կատարելուց, որովհետև հարցին այդպես եք պատասխանել, չգիտեմ ինչքանով է ճիշտ, բայց զինվորականի աշխատանքը ենթադրում է արագ գործողություններ, նույնիսկ ստրեսային իրավիճակում։ Զինվորական գործի մեջ նախորոք պլանավորվում է և ստրեսային, և հանկարծակի ծագած խնդիրների կատարման process-ը նախորդ պլանավորվում է, որպեսզի եւ մենք որպես սպաներ, հրամանատարներ եւ ենթակա ուղակները նախորդ պատրաստ լինեն հանկարծակի ծագած բոլոր տեսակի խնդիրները լուծելու։ Ձեր ծնողները տեսնում են ձեզ ապագա բժիշկ որպես։ Ինչ պատահեց, ինչու չընտրեցիք այդ մասնագիտությունը։ Ասեմ, բժիշկ որպես այդպեսին մորական կողմից բժիշկներ են, մայրս, քերրիս, հորական կողմից զինծառայողներ են, զինվորականներ են։ Ու ըստ տրամաբանության երևի պիտի լինեի զինվորական բժիշկ։ Զինվորական բժիշկ։ Բայց նախընտրեցի, ցանկացա շարժվել զինվորական ուղիով, որտեղ ինձ ավելի հարազատ էր զինվորական գործը։ Երազել եմ, սիրել եմ շատ, շփվել եմ բանակի հետ, մինչև ծառայության գնալ, մինչև ռազմական կրթական համալիր գնալը, շփվել եմ բանակի հետ։ Իսկ այժմ փոշմանում եք, որ չեք ընտրել բժշկի մասնագիտությունը։ Բնականաբար ոչ, չեմ փոշմանում։ Իսկ ի՞նչ ապագա եք տեսնում ձեր բալիկների համար։ Ու բնականաբար, ինչպես ցանկացած ծնող, ես բարեկեցիկ ապագա եմ ցանկանում երեխաների համար, ու ժամանակը ցույց կտա, ոնց կդասավորվի կյանքը։ Դուք ունեք նաև իրավաբանական մասնագիտություն, կրթություն։ Ինչու՞ չեք փորձել աշխատել այդ ուղությամբ։ Իրավաբանական կրթություն ես ստացել եմ ծառայությանը զուգահեռ, համ ծառայության եմ եղել, համ հերակակարգով սովորել եմ իրավաբանության ֆակուլտետում Սանկտ Պետերբուրգի համալսարանի։ Ուղղակի ծառայությունից զատ հնարավոր չէ իրավաբանությամբ զբաղվել։ Ծառայության ընթացքը օրվա ամբողջ ժամանակը խլում է։ Վիգեն Մարյանա, դուք ինչ որ հարցեր ունեիք տեստի հետ կապված, որ ուզում եք ուղղել Վահեին։ Ես կարծում եմ, որ տեստը եւ պատասխանը չհամապատասխանեց իրար, որովհետեւ Վահեին ասաց, որ որոշակի պլաններ ունենում է աշխատանքի ոլորտում, բայց այստեղ նշել էր, որ ստրեսային վիճակում չի կարող աշխատել սեղմ ժամկետներում։ Մի տեսակ հակասություն առաջացավ լրացրածի եւ բանավոր պատասխանի միջեւ։ Դա նշանակում է նաև, որ ինքն էլ իրավիճակ գուցե հակասական ազնվորությունը։ Տեստի պատասխաններով իմ մեկնաբանությունը հետևյալն է. կան ստրեսային իրավիճակներ, հանկարծակի ծագած խնդիրներ, որոնք ենթակա են ստանդարտների, բայց զինվորական գործում շաբլոնը թույլատրելի չի։ Այսինքն նախորդ պլանավորել եւ ստրեսային իրավիճակում գործել, բնականաբար ոչ ոք չի կարող պլանավորել, թե կոնկրետ ինչպիսի իրադրություն կլինի, չէ՞։ Ու դրա համար մոտավոր պատկերացում կազմելու համար, թե ինչ կարա լինի, պլանավորում ենք։ Իսկ երկար ժամանակ պահանջվում է կատարելու համար ինչ-որ աշխատանք, նրա համար որպեսի ես իմ բնույթով այդպեսին եմ, էլի, փորձում եմ ավելի լավ կատարեմ անձնարությունն ու առաջադրանքը, դա էլ բնականաբար ավելի երկար ժամանակ պիտի պահանջի։ Հապշտապ կայացրած որոշումը սովորաբար սխալ է լինում։ Մի հաստամ ձեզ։ Խնդրեմ։ Ես գիտեմ, որ դուք երկար ժամանակ հետաքրքրված եք շախմատի։ Այո։ Ոլորտը որպես շախմատիստ երևի կայացած եք եւ կարողանում եք լավ պատկերացնել այդ խաղի հմտությունները եւ իմաստը։ Նա օգնում է ձեզ ձեր ծառայության մեջ կամ ձեր ապագա աշխատանքում, տեսնում եք շախմատային բնականաբար զուգահեռներ անցկացնել կյանքի եւ շախմատի միջեւ։ Իհարկե, շախմատը
ինքը պատերազմը խաղատախտակի վրա։ Նույն պատերազմն է։ Նու փորձում ես պլանավորես քո քայլերը, ինչ պիտի խաղաս, երբ որ հակառակորդը ինչ կխաղա։ Փորձում ես գուշակես տարբերակները եւ դրանց հակազդես ինչ որ բանով։ Ինչպես դուք նշեցիք, իրավիճակը կարող են կանխատեսել լինել եւ արագ գործել պահանջել եւ երկար մտածելու ժամանակ չլինի, պետք է միշտ մարզել սեփական անձը արագ կողմնորոշվելու։ Ճիշտ է, լավ աշխատանք, արդյունավետ աշխատանք միշտ պետք է, բայց եթե դուք չընդունեք, որ որոշակի իրավիճակներում պետք չէ երկար մտածել, այլ կյանքում հասարակ իրավիճակներից ձեզ մարզեք, արագ կողմնորոշվեք, ուղղակի մարզել, փորձեք այդ հմտությունը ձեռք բերեք, դա ձեզ կօգնի ավելի գլոբալ խնդիրներ լուծելու ժամանակ, սա իմ կարծիքն է, դուք կարող եք ընդունել, կարող եք չէ։ Հաշվի առնելով Վահեի ցանկությունը, մենք մեր աշխատատեղերի բազայից նրա համար առանձնացրել ենք 3 անվտանգության աշխատակցի աշխատատեղ։ Կարծում եմ այժմ դու պատրաստ ես այդ խորհուրդները ստանալուց հետո հանդիպել քո պոտենցիալ գործատուների հետ։ Բնավ։ Գնացինք։ Գնացինք։ Ափսոսում եմ, որ մեր երկրում մարդիկ ունենալով մասնագիտություն, տիրապետելով մի քանի լեզուների, այնուամենայնիվ ունեն աշխատանքի խնդիր։ Ուսով եմ, որ այսքան բազմակողմանի զարգացած մարդիկ կկարողանան ավելի հեշտ գտնել աշխատանք։ Բան ու գործ հաղորդման շրջանակներում առաջարկում ենք հետևյալ թափուր աշխատատեղերը. Առաքիչ 100 000 դրամ, պահնոտ 80 000 դրամ, փորձառու հրուշակագործ օրական 4000 դրամ։ Իր մասնագիտության լիովին համապատասխան աշխատանք ունի զբաղված շրջանավարտների 27%-ը։ Մասնակի համապատասխանություն 5.8%-ը։ Իր մասնագիտությամբ չի աշխատում զբաղվածների 57.2%-ը։ Գալիկյան փաստաբանական գրասենյակ, իրավաբան, պարտականություններն են զբաղվել իրավաբանական բնույթի տարբեր խնդիրներով։ Աշխատաժամերն են 10-ից 18-ը, շաբաթ և կիրակի տրվում է հանգիստ։ Վահե ջան, մենք մոտենում ենք Գալիկյան փաստաբանական գրասենյակին, այստեղ մեր առաջին գործատուն։ Պատրաստ ես հարցերին։ Իհարկե։ Դեգնաց։ Բարև ձեզ, կարելի է։ Ավարտվեց։ Ավարտվեց։ Վահե ջան, մի քիչ սպասի ինձ, արդյունքները իմանամ։ Կարելի է։ Վահեն զինվորական և իրավաբան, ինչպես անցավ հարցազրույցները։ Ինքը նշեց, որ ավարտել է իրավաբանական, բայց ինքը աշխատանքային փորձ չունի, հա, նշեց, որ եղել է դեպքեր, որ դատական պրոցեսների մասնակցել է թեկուզ անձնական գործով, բայց ասեմ, ինչը ինձ Վահեի մեջ շատ դուր է, կամ ինքը շատ ինքնավստահ էր։ Այսինքն ես կարող եմ, ես կձգտեմ, ես կանեմ, բայց նաև որպես աշխատող ինձ ավելի ցանկալի է, որպեսզի լինի փորձառու իրավաբան, որովհետև ցանկացած հաճախորդ երբ մտնում է գրասենյակ, ես չեմ կարող սկսնակ իրավաբանին գործ վստահել։ Ցանկացած պարագայում, եթե վստահորդը դիմում է գրասենյակ, պետք է իր հույսերը արդարացնես, կանե որոշ չապով չեմ ասում, ենք ինչ-որ հաճախորդի կարող է 100% անոց երաշխիքներ ենք տալի, բայց նաև չենք կարող գործը վստահել ոչ փորձառու անձնավորության, բայց ինքը նաև այնքանով նորմալ անձնավորություն երևաց, ամենայն դեպս ինքը պատրաստ էր, ասեց, ես ստաժերով անցնեմ, այսինքն փորձաշրջանատիպ, հա, փորձաշրջան անցնեմ, այդ փորձաշրջանի ընթացքում դուք տեսեք ես ինչի եմ ընդունակ, ես ինչ կարող եմ անել, ես տնեցիք եթե նայում։ Ըստ այդմ կորոշենք, ես իրան ասեցի ինքը մի քանի օր հետո ինձ կզանգահարի, կգա, ես մի քանի հանձնարություն կփորձեմ իրան տալ, չնայած ես մի քիչ հասկացում եմ, որ ինքը կարող է ամենայն դեպս անել տա, որովհետև բավականին երկար ժամանակ է, ասենք 1-2-3 օր կամ 10 օր փորձաշրջան չեն անցնում, ինքը գործնականում աշխատած չի։ Ինքը աշխատել է որպես զինվորական, ինքը որպես զինվորական կարա լինի իր աշխատանքի մեջ աս, բայց ոչ որպես իրավաբան։ Շնորհակալություն։
Պարոն Գալիկյանը առաջարկեց առաջիկայում կապնվել իր հետ եւ հանդիպել, որպեսզի մենք պայմանավորվենք փորձաշրջանի համար։ Կարծում եմ ընթացքը ցույց կտա, ոնց կլինի։ Այն որ դու չունես իրավաբանական գործունեության փորձ, մի փոքր խանգարել քեզ դրամատիկ։ Մենք հիմա գնում ենք երկրորդ գործադրում։ Տեսնենք ինչ կառաջարկեն այս այնտեղ։ Իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիա։ Իրավախորհրդատու պատասխանատուներն են։ Փաստաթղթերի ձևակերպում, իրավաբանական խորհրդատվության տրամադրում, աշխատաժամերն են 9-ից 18-ը, ընդմիջում 13-ից 14-ը, աշխատավարձը պայմանագրային։ Կարելի է։ Սովորել եմ, ավարտել եմ Պաշտպանության նախարարության ռազմական ինստիտուտը 2002 թվականին և 2007 թվականին ավարտել եմ Սանկտ Պետերբուրգի իրավատնտեսական համալսարանի իրավագիտության բաժինը, մասնագիտությամբ իրավաբան իրավագետ։ Իսկ աշխատանք փորձ աշխատանքային։ Իրավագիտության ոլորտում չէ։ Չունեմ։ Պաշտպանության նախարարություն։ Պաշտպանության նախարարություն։ Հա, ինչքան ժամանակով ավարտել եք։ Ռազմական ինստիտուտը ավարտել եմ 2002-ին, իսկ իրավագիտականը 2007-ին։ Իմ մոտ փոքր ռազմանշանա, որ դուք չեք սիրում այդ մասնագիտությունը, իրավաբանությունը, թե սիրում եք, ճիշտ ասած։ Ճիշտ ասած սիրում եմ, ուղղակի ծառայության հետ զուգահեռել հնարավոր չէ։ Իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիան կազմակերպում է երրամսյա եւ վեցամսյա դասընթացներ երկու ուղղություններով՝ իրավունք եւ գործնական հոգեբանություն։ Տրվում եմ կայականների իրավախորհրդատուի եւ գործնական հոգեբանի։ Այս դասընթացները մենք հարմարեցրել ենք թե աշխատողների, թե ուսանողների, թե ընտանիք ունեցող մարդկանց համար շաբաթական 1-2 օր եւ ժամեր ենք պայմանավորվում համաձայն իրենց գրված դիմումների, իրենց հարմար ժամերը եւ անվճար դիմումներով կազմակերպվում են այս դասընթացները։ Դրանից հետո իրենք կարան անցնել աշխատանքի իրենց ցեփական ձեռնարկությունն ունենալ այն դաշտում, որը որ լիցենզավորված չի, իրավախորհրդատվություն կամ գործնական հոգեբանի խորհրդատվություն եւ ունենալ նման խորհրդատվական կենտրոններ։ Կամ եթե անձանցնում է մեր մոտ նման դասընթացներ, մենք սկզբից առաջարկում ենք աշխատել ասոցիացիայի շրջանակներում մեր խորհրդատվական կենտրոններում։ Իհարկե այդ ճանապարհը հեշտ եւ դյուրին ճանապարհ չի։ Նախ պարտաճանաչությունից սկսվում է, որ ժամերին, օրերին պետք է ներկայանա դասի, հետո պրակտիկա անցնի։ Ուրեմն բարդ ոլորտ է իրավունքը, իրավունքի իր մեջ նաև ներառում է հոգեբանություն, որտեղ երկաթված մարդը ոնց որ փողոց անցնելու իրավունք էլ չունի իսկ ուղիցին կողմից, ավտոյի տակում ու մնաց, թե դատարան մտնի կամ ինչ-որ փաստաթղթեր ներկայացնի, մարդու ճակատագրերի հետ խաղանի եւ այլն։ Դա շատ բարդ պատասխանատու մասնագիտություն է։ Մենք սկզբից առաջին դասընթացները նվիրում ենք իրավունքին, նվիրում ենք դրա պատասխանատու ոլորտներին, նվիրում ենք գործնական հոգեբանությանը, ինչով են սրանք իրար հետ կապված, ինչ ընդհանրապես գործնական հոգեբանությունը, սթրես, դեպրեսիա, ֆրուստրացիա։ Ուրեմն եթե ձեզ այս ամենը հետաքրքրեց, կարող եք նույնպես դիմում դրել առաջիկա դասընթացների մասնակցել։ Հետաքրքրեց։ Ինչ հարցեր ունեք։ Ուզենայի մասնակցել դասընթացներին։ Իսկ հարց ունեմ, դուք ասացիք, որ 3 ամիս եւ 6 ամիս դասընթացներ։ Ես նախ ատեստավորվում եմ, դա հնարավոր ամենաթեթև եղանակն է, բայց հետո մենք նաեւ քչերը կան, որ ուզում են շարունակեն եւ խորացնեն իրենց գիտելիքները։ 3 ամիս նորից ենք շարունակում, դա արդեն ավելի շատ ոչ թե տեսության վրա է, այլ կոնկրետ պրակտիկա է, որը որ մարդիկ ուզում են, գնում են եւ մենք ապահովում ենք այդ պրակտիկան։ Բավականին պատասխանատու, հետաքրքիր շատ ու բարդ գործընթաց։ Եթե ճիշտ հասկացեց, լրացուցիչ 3 ամիսը ընտրելով է։ Ընտրելով է, շարունակեց, չէ՞։ Բայց ստացած դիպլոմը, դիպլոմով նա կարող է աշխատել ձեզ մոտ։ Դասընթացներից հետո։ Միայն դասընթացներից։ Դե, երևի դուք ձեր դիմումը գրեք եւ ընդունվեք այդ դասընթացին։ Ձերի մոտ իմաստը կան օրինակներ, օրինակներ կան։ Շնորհակալություն։ Ես
Ես նկատեցի, որ երկրորդ գործատուի առաջարկը քեզ դուր եկավ։ Դու հնարավորություն կստանաս վերիշել քո իրավաբանական գիտելիքները։ Երրորդ աշխատանքը առաքիչի աշխատանք է։ Ինձ թվում է, որ դու կկարողանաս համատեղել իրավաբանական դասընթացները եւ առաքիչի աշխատանքը։ Հետագայում դասընթացները ավարտելուց հետո գուցե եւ իրավաբանության ոլորտում փորձեմ շարունակել եւ աշխատել այդ բնագավառում։ Շատ լավ, իսկ այժմ մենք ուղևորվում ենք երրորդ գործատուի մոտ։ VLV Center SP առաքիչ պատկանություններն են։ Առաքել ապրանքը համապատասխան հասցեներով, հաճախորդների հետ հաղորդակցվել բարեհամբույր եւ կիրթ, ներկայանալ աշխատանքի կոկիկ եւ մաքուր տեսքով։ Մենք մոտենում ենք VLV խանութին, այստեղ գտնվում է մեր երրորդ գործատուն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Դուք այստեղ աշխատում եք մշտական աշխատակից եք։ Այո, այո։ Դուք գալիս եք։ Շատ։ Դուք եք մեզ դիմավորել։ Իհարկե։ Շատ լավ, ուղեկցեք տնօրեն։ Իհարկե, ուղեկցեմ ավելի։ Վերջացրեցիր։ Վերջացրեցի։ Մի փոքր սպասիր ինձ, ես տնօրեն եմ, ասեմ։ Պայմանավորվեցինք, որ մենք զանգահարենք, տվյալները վերցրեցինք։ Երկրորդ անգամ հանդիպման ժամանակ լայն մեր աշխատողների հետ քննարկումից հետո նոր պարզ կլինի իր աշխատանքի ընդունելու չընդունելու հարցը։ Ֆիզիկականը մեծ նշանակություն ենք տալիս, որտեղ մեր մոտ առաքիչը առաջին օդի ֆիզիկապես առողջ լինի, հա։ Այդ ես գացի ինքնասես, որ զինվորական եմ աշխատել, ծառայել եմ զինվորական։ Դեպքոչմով մայրոշ համապատասխան է մեր աշխատանքին, դրա համար նշանակեցինք տվյալները վերցրել են հեռախոսի համարով, հասցեով, որ կնշանակեն, գրավիրենք հարցազրույցի։ Հուսով եմ երկրորդ հարցազրույցը հաջողությամբ կավարվի։ Այո, այո, տեսնենք։ Շնորհակալություն, խնդրեցություն։ Խնդրեմ։ Մենք եղանք 3 գործատուի մոտ։ Առաջին գործատուն պարոն Գալիկյանը նշեց, որ դուք չունեք աշխատանքային փորձ իրավաբանության մասնակցությունը։ Երկրորդ գործատուն առաջարկեց անվճար ուսուցում, որը ինձ թվում է շատ լավ առաջարկ է, որտեղ դուք կարողanak վերհիշել ձեր գիտելիքները իրավաբանության ոլորտում եւ ապագայում աշխատել որպես իրավաբան։ Երրորդ գործատուն վերելի խանսրահում առաջարկեց ձեզ անցնել երկրորդ հարցազրույցը, որին կհետևի փորձաշրջան եւ մշտական աշխատանք։ Ինչ ընտրություն կան այստեղ, Վահեջան։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի ընտրել VLV-ն։ VLV-ն։ Այո, եւ դրա զուգահեռ իրավաբանության դասընթացներ։ Ուսուցումը ամենադեռ պետք է անցնել։ Այո, բնականաբար, որովհետեւ իրաց մոտ առաջարկած պայմանները շաբաթական 1 օրը Կիրակի օրը, կարծում եմ, Կիրակի օրը բոլորին չի խանգարի։ Չի խանգարի, աշխատանքային ժամերն էլ օրերն էլ չի խանգարի։ Կարծում եմ, կանցնեմ դասընթացները եւ կաշխատեմ երկու։ Իսկ դուք ճիշտ ընտրեցիք կատարել։ Կարծում եմ, տեսնենք ինչպեսի արդյունքներ կտան երկրորդ հարցազրույցը։ Հուսով եմ ամեն ինչ լավ կանցնի։ Ես նույնպես։ Եթե դուք եք ուզում լքել գործասրուկների շարքը, զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով։ Գրեք էլեկտրոնային նամակներ մեր հասցեին կամ Facebook-յան պաշտոնական էջին։ Շարունակեք որոնել եւ դուք էլ կգտնեք ձեր բանու գործը։